说到心理方面，其实我也是比较喜欢，阿汤达的课程嘛，他老师阿汤是前面的老师，另外一个高师生在当中，对抗大家高这个平台，他两个我们面临的这个阿汤达的内容，我们高在上，他上并且不就没说高在上，也高那种可能那种把我们想象给培养了，但是你说高学历高，他的就是高学历，他不管在你你的就高一起上，所以这。然后就发觉了，想给他一发觉了，因为嘛，你去看到图书馆，人家都还在搞什么大单元的那些项目，或者大学上的选择，你可能把这些发展成了图书馆的，对，跟那些项目这些发展成了图书馆的，按部就班，不用这些人把这些拿回来。我按部就班，看给高年级、初中、高年级把这培训，Նոյեմբերի վերջ տեղի ունեցած կառավարության հայտնի նիստը, որտեղ վարչապետը իր մտահոգությունները հայտնեց, հեշտադրելով, որ կառավարությունը իր անելիքը արել է հակակոռուպցիոն ոլորտում եւ առհասարակ դատաիրավական բարեփոխումների բլոկում, եւ այժմ ժամանակն է, որպեսզի մեր քաղաքացիները քաղեն դրա պատուհները, իսկ կառավարության անելիքները դա աշխատավարձերն է, դա շենքային պայմանների որոշակի բարելավումներ, ինստիտուցիոնալ կայացումը, եւ այս առումով կառավարությունը այլևս անելիք չունի այն իմաստով, որ նոր պրոդուկտ տալուց բացի մենք պետք է իրական վերահսկողություն իրականացնենք։ Ձեր հարցը, թե ինչ պետք է անի արտադրության նախարարությունը կոնկրետ իր լիազորությունների շրջանակում, հետևել դատական պրոցեսների ինտենսիվությանը, եւ եթե խախտվում է ողջամիտ ժամկետ, դա հիմք է, որպեսզի կարգապահական վարույթ հարուցել։ Այսինքն, եթե մենք տեսնում ենք, որ X դատավորը կոնկրետ գործով նիստերը նշանակում է շաբաթը մեկ անգամ, բայց մեկ այլ օդիոս դեմքի հետ կապված գործի, որի վաղեմությունը կարճ է մնացել, ամիսը մեկ է դրվում, կամ միջնորդությունները շատ հեշտ բավարարվում են, այս սա հենց այն լիազորությունն է, որը մենք օգտագործելու ենք եւ վարույթ հարուցելով հարցադրում անենք, ասենք, որ մենք տեղեկացվում ենք քո օրակարգից, որ դու հարգելի դատավոր ունես, ասենք, 5 գործ, իսկ հակակոռուպցիոն, օրինակ, քաղաքացիական գործերով, այսինքն ապօրինի գույքի բնագանձման գործերով շատ քիչ են գործերը, ընդամենը 90 գործ է, դա շատ փոքր ծավալ է, եթե օրինակ վերցնենք վարչական դատավորի մոտ կարող 3000 գործ լինի, ու երբ որ հասկանում ենք, որ դատավորը ամեն օր նիշ չի դնում, ուրեմն ինչ-որ մի բան այն չէ, ու այստեղա, որ մեզ գալիս է այն լիազորության հնարավորության օգտագործումը, դա կարգապահական վարույթով դուրս բերելն է խնդիրը եւ դրանով պատասխանատվության ենթարկ է։ Իրավապահների դաշտում արտադրության նախարարությունը հատուկ անելիք չունի, միակ անելիքը դա մոնիտորինգն է, եւ երբ որ մեր իրավապահները որպես քաղաքականություն մշակող մարմին կդիմեն մեզ որևէ բյուջետային աջակցության նախագիծ շրջանառելու կամ օրենսդրական փոփոխությամբ, այստեղ մենք հարցադրում ենք անում, որ այս գործերը ինչու են ուշանում եւ ինչն է պրոբլեմը։ Նաեւ երրորդ կարևոր միջոցառումը, որի շուրջ քննարկումները գնում են, դա հանրային իրազեկման որակի եւ չափաբաժնի եւ էֆեկտիվության բարձրացումն է, քանի որ շատ հաճախ նախկինում մենք լավ չգիտակցելով այդ սին սպասելիքների բարձրացման վտանգավորությունը գործերի մասին հրապարակում ենք անում, որոնք հետո պարզվում է, որ այդ գործը դատարկ է եւ հիմքեր չկա, բայց հարությունը ակնկալում է, որ հեսա ինչ-որ մեկը նստելու է բանտ։ Այսինքն, բոլոր ուղղություններով աշխատանքները տարվում են, եւ այս տարի ձեր նշած բլոկում, այսինքն իրավապահ դատարան, կառավարությունը առաջնորդվելու է վերահսկողական եւ մոնիտորինգի գործառույթների իրականացման։ Ես հավանաբար կարողացել եմ մեր պապիկին փաստնամոտ երկրել։ Դուք եք ծնել պապիկը, դե՞։ Այդ ձմեր պապիկը, ենթե կարդացել եմ նամակը, ձմեր պապիկը դա բոլոր մեր այն գերատեսչությունների ենթադրում եմ ղեկավարներն են, որոնք հնարավորություն ունեն աջակցելու դատական բլոկի խնդրանքներին, դրանց ամենացավոտ կետը, որ հիշում եմ, հենց այդ դատավորների օգնականների ու քարտուղարների աշխատավարձերն են, ձեզ պետք է անկեղծ լինեմ, որ դատավորի իրական թիկունքը եւ հենց դատական վճռի, դրա որակի, ինտենսիվության, մենեջմենտի ամենակարևոր օղակը դատավորի օգնականն ու քարտուղարն են,
Եվ պետք է բոլորս աշխատենք այն ուղղությամբ, որ այդ վերջի օղակի հարցնելուց ենք նաև, բայց մեր քաղցարայողների, որովհետև այս պահին նաև քաղցարայության աշխատավարձերն են շատ ցածր, իսկ մեր նախարարությունում եւ առնվազն 1000 մարդ ու մուսերի վրա դրված է այս արդարադատության բլոկի շոգեքարշի դերը քաղցարայողներն են, որի աշխատավորոնց աշխատավարձերը շատ ցածր են։ Դուք փաստաբանեք եղել, թե ես դա գիտեք երաշխիքի դատարանի վճռումով ապրում եմ։ Դե դրա համար է, որ շատ կարևոր է, մենք անդրադարձել ենք դատավորի քննիչի դատախազի, բայց այնտեղ մի շատ կարևոր օղակ դուրս է մնացել, եւ եթե հանկարծ այդ հարցը չլուծենք, դա կնշանակի անընդհատ այդ օղակի դուրս գալը համակարգից, այդ որակյալ կադրերի, եւ կգնան դատախազություն քնչական։ Մենք նախարարությունում այդ ստրեսի, այսպես ասած, մեջ ենք ապրում, որովհետեւ ունենք շատ կարևոր վարչություն, որ անընդհատ վարչության պետը գալիս է, մրցույթը հաղթում է, 1-2 ամիս աշխատելուց հետո տեղափոխվում է ավելի բարձր վարձատրվող դատախազություն կամ քնչական մարմին։ Դրա համար հիմա այդ կոնկուրենցիայի հարցը պետք է լուծենք, որպեսզի բոլորը ստանան իրենց աշխատանքին համապատասխան աշխատավարձ։